Շարունակում ենք մեր թողարկումը առաջին լրատվականի ուղիղ եթերում կրկին Մեհրաբյան օնլայնը, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Իհարկե, մենք նախորդ բանախոսների հետ քննարկեցինք այն իրադարձությունների հետ կապված զարգացումները, իրադարձությունների, որոնք ողբերգական էին ըստ էության եւ տեղի ունեցան 1 տարի առաջ, բայց կյանքը շարունակվում է, կյանքը պետք է շարունակվի եւ մեր քննարկման հաջորդ թեման դա Հայաստանի տնտեսական եւ տեխնոլոգիական զարգացման հարցն է, որը այսօր քննարկման առարկա դարձավ նաեւ Հայաստանի կառավարության նիստի ժամանակ, մասնավորապես բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը մի որոշման նախագիծ էր ներկայացրել, որը եւ հաստատվեց, որով 1.8 միլիարդ դրամ հատկացվում է ինժիներական քաղաքը ըստ էության վերջնական տեսքի բերելու հետ կապված, համենայն դեպս այն ինչ որ պետությունն է իր կողմից պարտավորություն վերցրել եւ պետք է անի, իսկ մնացածն արդեն պետք է անեն մասնավորները։ Մասնավորապես խոսքեր գնում բիզնեսի եւ ստարտափ ընկերությունների, այսպես ակսելերատոր հանդիսացող այդ կորպուսի շինարարությանը, իրենց այդ լաբորատորիաներով, համապատասխան հարմարություններով, ենթակառուցվածքներով, եւ այնտեղ պետք է գան արդեն մասնավորները եւ գործ դնեն, զարգացնեն իրենց գաղափարները, զարգացնեն բիզնեսը եւ այո, տեխնոլոգիական եւ տնտեսական զարգացում հաղորդելով արդեն Հայաստանին, Հայաստանի Հանրապետությանը, մեր երկրին, նաև իհարկե աշխատատեղեր ապահովելով։ Այս ամենը ինչ էֆեկտ կարող է ունենալ, ինչի մասին է խոսքը, իհարկե այստեղ կարևոր է գիտնականների գնահատականը, եւ այս հարցը քննարկելու համար ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավար տեսակապով, իսկ տեսակապը Իսպանիայի հետ է, Կանարյան կղզիներ, Տեներիֆե, մեր հյուրն է Գարիկ Իսրայելյանը, հայտնի գիտնական, աստղագիտական ինստիտուտի գիտաշխատող եւ Ստարմուս փառատոնի տնօրեն, փառատոն, որը տեղի ունենում Հայաստանում։ Բարով եք եկել, պարոն Իսրայելյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ձեր շնորհակալություն, պարոն Մերամյան։ Պարոն Իսրայելյան, այս որոշումը, որ բերելու է նրան, որ պետությունն իր մասով իր պարտավորությունն է ստանձնած կատարելու այդ ինժիներական քաղաքը վերջնական տեսքի բերելու համար, արդեն դաշտը բացելով մասնավորին, ստարտափներին, հա, սա ինչ էֆեկտի կարող է բերել ձեր կարծիքով, մանավանդ դուք այցելել եք ինժիներական քաղաք եւ այսպես ձեզ մոտ ձևավորվել է տպավորություն, թե ինչի մասին է խոսքը, խնդրում եմ կիսվեք դա մեր հեռուստադիտողների հետ, համեցեք։ Շնորհակալություն, ես շատ դրական եմ գնահատում, որովհետեւ ինժեներական քաղաքը ֆունդամենտալ բան է Հայաստանի համար, եւ վերջացած ինժեներական աշխատանքի հետ կապված պարտավորությունները, աշխատանքները բերել հիմնական տեսքի, որ ինքը լրիվ սկսի գործել, եւ մեծ դաշտ է բացում փաստորեն ներդրողների համար, եւ նաեւ այնց ստարտափների համար, հիմնականում ինձ թվում է նրանց համար, ովքեր նոր են ստեղծվում եւ հնարավորություն ունեն քաղաքի կենտրոնում եւ այլև վարձակալեն տարածքներ, իրենց համար ինժեներական քաղաքը մեծ հնարավորություններ է բացելու, եւ նաեւ լինել մի միջավայրում, որտեղ աշխատում են ծրագրավորողներ, ինժեներական կադրեր եւ այլև, դա ինձ թվում է շատ կարեւոր է, եւ նաեւ մեր ճարտարագիտական համալսարանի համար շատ լավ բազա է դալնել, լաբորատոր շատ կարևոր բազա, որտեվ առանց ինժեներական, ձեզ ուզում եմ մի օրինակ բերել, շատ հետաքրքիր, որը իմ մտածում դրա մասին, երբ ես սկսեցի աշխատել աստրաֆիզիկական ինստիտուտում արդեն 25 տարի առաջ, ինքը Եվրոպայի ամենախոշոր կենտրոնն է աստրաֆիզիկայի, մեզ մոտ 200 գիտաշխատողներ կային,
200 գիտաշատ աշխատողներ, երիտասարդներ եւ այլը մշտական աշխատողներ, ստաֆ ընդհանրապես։ Եվ ընդհանրապես ունենք 10-15 ինժեներներ։ Հիմա մեր մոտ ինժեներները հասել են մոտ 200-ին։ Ընդհանրապես 15-20 տարվա մեջ հսկայական աշխատանք կատարվեց, նախ մենք կառուցեցինք նոր շենք հատուկ ինժեներների համար, որտեղ տեղադրվեցին վերջին տեխնոլոգիայով լաբորատորիաներ, օպտիկայի, էլեկտրոնիկայի եւ այլ եւ այլը, եւ նույնիսկ արհեստական արբանյակներ սարքելու, փորձարկումներ անելու եւ այլը, եւ մեր ինստիտուտը, որը ընդհանրապես աստղաֆիզիկայի ինստիտուտ է, պատկերացնում եք, մենք ներդրեցինք հսկայական գումարներ եւ աշխատանք, որպեսզի ինժեներների թիվը դարձավ 200։ Եվ դա իրեն էֆեկտը բերեց, որ հիմա մենք սկսել ենք շատ կարևոր պայմանագրեր ստորագրել տարբեր ինստիտուտների, տարբեր ընդ որում քաղաքական, նաև պետության հետ։ Վերջերս կանարյան կղզիների կառավարությունը պատվիրեց, որ մենք արբանյակ սարքենք հենց միայն կանարյան կղզիների հրդեհները, գիտեք, հրդեհները շատ կան Իսպանիայում, անտարային հրդեհները, անտարային հրդեհների համար, եւ նաեւ հրաբուխային ակտիվությունը հետ ազոտելու համար տիեզերքից։ Այսինքն մեր այդ ներդրումները, այդ աշխատանքները, որ արվեցին, լրիվ ճիշտ էին։ Մենք տեսնում ենք, որ ինժեներության մեջ է ապագան, տեխնոլոգիաների մեջ է ապագան, եւ ես շատ ուրախ եմ, ճիշտ ասած, եւ շատ ուզում եմ, որ Հայաստանում շատ ավելի մեծ աշխատանքներ կատարվի թե պետության կողմից, որ ինժեներական քաղաքը հնարավորինչափ շատ արագ զարգանա։ Պարոն Իսրայելյան, դուք նաև ձեր, այսպես ասենք, հասարակական գործունեության շրջանակներում Հայաստանում պոպուլարիզացնում եք ընդհանրապես գիտությունը, գիտական մտածողությունը, գիտական գործունեությունը, եւ լավատերյակ եք մենք այս ճանապարհին, հա, գիտահեն պետություն դառնալու ճանապարհին, որը, ինչպես ես տեսնում եմ եւ դատում եմ մեր քաղաքական դասի հայտարարություններից, ընդ որում ոչ միայն իշխանության, այլև բոլորն են խոսում դրա անհրաժեշտության, դրա առաջնահերթայնության մասին, դա բնականաբար ճանապարհ է, որ մենք պետք է անցնենք։ Այս ինժեներական քաղաքը, այսպես ձևավորելով, ամբողջացնելով, մենք կարող ենք ասել, որ մենք ինչ-որ մի նոր փուլ ենք թևակողում դրանով իսկ, բայց պարզ է, որ սա վերջին փուլը չէ, մենք դեռ շատ ու շատ առաջ պետք է գնանք, մենք դեռ նոր առաջին քայլերն ենք անում, իհարկե, եւ սա միայն գիտության հետ կապված չի, այլև այստեղ ներդրումներ պետք է արվեն, կրթական բազմաթիվ խնդիրներ պետք է լուծվեն։ Ձեր կարծիքով սրան ինչպիսի քայլեր պետք է թե հաջորդեն, թե զուգահեռաբար արվեն, որ այս ամենը իրոք սկսի, ոնց որ ասում են, ամբողջ թափով աշխատել։ Դուք ինչ պատկերացում ունեք դրա մասին եւ ինչ առաջարկ, որ կուզեիք բարձրաձայնել համեցեք։ Այո, դրա հետ կապված ամենակարևորը, որ ես գտնում եմ պետք է արվեր, դա նոր սերունդը գիտնականների, դասախոսների։ Մենք ինժեներական քաղաքի մասին ենք խոսում, որը իհարկե շատ լավ բան է, բայց դա չի կարելի անջատել ճարտարագիտական համալսարանի դասախոսական կազմի որակից եւ կուրսերից եւ ամեն ինչից։ Որպեսզի մենք ուզում ենք, որպեսզի ունենանք հոյակապ ինժեներական քաղաք, որը իրեն նպատակներին ծառայի ապագայում, մեզ անպայման պետք է ունենալ արտակարգ ճարտարագիտական համալսարան, որտեղ մենք պատրաստում ենք այդ ինժեներներին, հոյակապ դասախոսական կազմ, շատ բարձրորակ դասախոսական կազմ, անչափ բարձրորակ դասախոսական կազմ մեզ պետք, որտեղ ես որքան էլ ուզում են լավ պատրաստված ուսանողներ գան, եթե դպրոցից արդեն գալիս են խելացի անճարը ուսանողներ, եթե դասախոսական կազմը ուժեղ չի, դրա արդյունքը շատ թույլ կլինի։ Եվ իհարկե դրա հետ շահկապվում է, ինչպես գիտեք, դպրոցական կրթական համակարգը եւ ընդհանրապես բարձրագույն կրթության համակարգը, որտեղ մենք բոլորս գիտենք, որ շատ ամենա երևի Հայաստանի համար, ինձ թվում է, գիտեք, բոլորը խոսում են, որ Հայաստանը հիմա պետք է շատ արագ զինվել եւ այլ եւ այլ, ես հասկանում եմ ինչի են ասում եւ դրա պատճառները բոլորս գիտենք, ես չեմ ուզում դրան անդրադառնալ, որտեղ
բոլորն են դրա մասին խոսում, բայց ես դրանից ավելի ցածր չէի դնի, գոնե իրեն հավասար կդնեի, եթե երևի ավելի շատ մտածեի, որ ավելի բարձր էլ կդնեմ, մեր ահա որ էֆեկտիվ, ահա որ ուժեղ կրթական մի համակարգ, որը ստանդարտներից դուրս կլինի, որը մեզ թույլ կտա մի քանի տարում, 5 տարում գոնե, դե լավ 5 տարում չլինի, 7 տարում էականորեն փոխել կրթության մակարդակը Հայաստանում։ Այս ես ճիշտ ասած դա հիմա տեսնում եմ ամենաֆունդամենտալ խնդիրը։ Եվ ցավոք սրտի առայժմ չեմ տեսել, ես հետևում եմ, թե նախարարությունը ինչ ռեֆորմներ են ուզում անեն, ինչ ուղղությամբ կգնան, բայց ես առայժմ ցավոք սրտի չեմ տեսել այն ալգորիթմները, այն բանաձևերը, այն բաները, որոնք մեզ բերելու են նման արագ կտրուկ փոփոխությունների կրթության համակարգում։ Դա վերաբերվում է թե ուսուցիչների, թե դասախոսների բարձր որակին։ Դա շատ ինձ համար դա երևի շնչառության հետ կարևոր, գիտեք, ես գալիս եմ գիտության ոլորտից, իմ համար ամենակարևորը դա էր, եւ ոչ թե չգիտեմ ինչ-որ թմրամոլ հանցագործ երկիշների միլիոններ վճարել, Snoop Dogg-երի բերել Հայաստան, կամ ինչ-որ արձաններ կառուցել 1000 մետրանոց, որով ասել տուրիստներ կբերենք Հայաստան, որ աշխարհը թող տեսնեն, ես կուզեի Անանյաս Շիրակաց ու արձան այնքան բարձր դնենք, որ միջև լուսին հասներ, բայց ցավոք սրտի դա չի հետաքրքրում ոչ ոքի, այսինքն իմ մոտ մի քիչ արժեքային համակարգը տարբեր է, ես ավելի շատ կրթություն և գիտության մեջ կուզեի տեսնել լուրջ աշխատանք, ծանր աշխատանք և ռիսկով, բավական ռիսկով պրոյեկտներ, որոնք կար ժամանակում կարողանային մեր կրթության և գիտության որակը փոխել, շատ կար ժամանակում, այ ես դա եմ ուզում տեսնել։ Պարոն Իսրայելյան, տեսեք, այսօր խոսվում է և աշխատանք էլ կա դպրոցների, այն է միջնակարգ դպրոցական կրթության ռեֆորմի հետ կապված նախարարն է հաճախ հայտարարություններով եւ պարզաբանումներով հանդես գալիս, բարձրագույն կրթության հետ կապված մենք այո էլի լսում ենք, որ կա դրա ռեֆորմի անհրաժեշտություն, փոփոխությունների անհրաժեշտություն, եւ այդ շրջանակներում խոսվում է ակադեմիական քաղաքի շինարարության անհրաժեշտության մասին, որը կապահովի, այսպես ասենք, ժամանակակից ուսումնական միջավայր սովորողների համար, հա, որ արժևորվի ուսումը։ Այդ ամեն ինչը շատ ճիշտ է, շատ լավ է, բայց բուն բուհական կրթության էությունը փոփոխելու, թե ինչպես դուք եք ասում, ինչ ալգորիթմներ են, դրա մասին խոսակցություն ընդհանրապես չկա, եւ հաճախ մենք նաեւ հեռուստատեսությամբ ենք նայում այնպիսի դասախոսների հանրային ելույթներ, որ ուղղակի սենց քարանձավային մտքեր են արտահայտում, եւ զարմանում ես, որ այս մարդիկ նույնիսկ այսօր երիտասարդներին ինչ-որ բան են սովորեցնում, հա, ու այսինքն եթե մեկը ընդհանրապես, ասենք, FSB-ից մեդալ է ստանում եւ դնում է Facebook-ում, ուրախ շնորհավորանքներ է ընդունում, հիմա եթե պետք է սենց պատկերավոր ասենք, սարքենք այդ ակադեմիական քաղաքը եւ այդ FSB-ի մեդալակիրն այնտեղ շարունակի դասավանդել, ի՞նչ է փոխվելու։ Հիմա այստեղ ես կարծում եմ, որ այնուամենայնիվ Հայաստանը կարիք ունի մեծ թվով այդ ձեր ասած դասախոսների, շատ ու շատ բարձր մակարդակով դասախոսների ուղղակի վարձով Հայաստան բերելու անհրաժեշտություն։ Մինչև մեր մոտ, ասենք, նոր դասախոսական սերունդը ի հայտ կգա եւ կստանձնի այդ առաքելությունը։ Դուք ունեք սրա հետ կապված ինչ-որ առաջարկություններ, մոտեցումներ, համեցեք։ Այո, միշտ ու այստեղ մի քիչ երևի օրենսդրական խնդիր կա, որովհետև պատկերացրեք պետական համալսարանը կամ ցանկացած համալսարան հենց վաղը համաձայնություն ունենա 100 գերազանց դասախոսներից, բոլոր գերազանց համալսարաններից աշխարհում համաձայնություն, որ իրենք դասավանդելու են մեր պետական համալսարանում կուրսեր։ Այո, մասնագիտական կուրսեր, ընդհանուր կուրսեր եւ այլն։ Ինչ-որ մենք լեգալ ձևով դա չեն կարողանել։
Որովհետև չեն կարող ունենալ դրսի համալսարաններից դասախոսներ եւ տալ համալսարանի պետական համալսարանի դիպլոմ։ Որովհետև այդ դասախոսներին պետք է ինչ-որ ձև լեգալիզացնել հայկական համակարգի մեջ եւ իրենց դասախոսությունների տակ պետական համալսարանի դիպլոմ տա։ Ահա։ Պատկերացնու՞մ եք ինչ եմ ասում։ Հասկացա։ Դա շատ լուրջ խնդիր է, որովհետև ստեղ ինձ թվում է խնդիրը դրսի դասախոսները չեն։ 21-րդ դարում այդ դասախոսությունները օնլայն են արվում։ Այո։ Պետք չի մարդիկ գան հասնեն Հայաստան, ու ամենտեղ են հիմա օնլայն անում, մեկ-մեկ կարող են գալ, բայց մեծ համաշխարհը օնլայն կարող են վարել, դա շատ պրակտիկ բան է։ Լեզվի խնդիրը նույնիսկ լեզվի խնդիրն է լուծում։ Պատկերացնու՞մ եք, հիմա արդեն սինխրոն հայերեն լեզվով թարգմանվում է դասախոսությունները։ Այո, այո։ Նույնիսկ AI-ը դա է լուծել, այսինքն դրա վասկրել էլ պետք է չմտածենք։ Տեխնոլոգիան այնքան խնդիրներ է հեշտացրել մեզ համար, որ մենք ուղղակ, բայց ինձ թվում է բյուրոկրատական, օրինակ ինչ-որ օրենքների հետ կապված նման խնդիրները կարող են այնքան բարդացնել այդ խնդիրը, որ տասնյակ տարիներ դա չկարողանա լուծվի։ Դու կարող ես վաղը բերեք համաձայնություն 50 Նոբելյան մրցանակներից աշխարհի լավագույն համալսարանների, որ իրենք համաձայն են օնլայն դասախոսություններ կարտան կամ անձամբ նույնիսկ կան համալսարան փոխարինել համալսարանի դասախոսներին, խոսքը գնալու է, որ փոխարինելու են նրանց։ Այո։ Ոչ թե գալու են մի դասախոսություն կարդան գնան։ Ես խոսում եմ կուրսի մասին, 30 ժամանոց կուրս կարդան։ Օրինակ։ Պատկերացրու՞մ ես։ Այո։ Եվ մենք դա լեգալով չենք կարողանալու կազմակերպենք։ Դա չի լինի, դրան հազար հատ մեխանիզմներ դրան դեմ կկանգնեն։ Նախ այն դասախոսները, որոնք աշխատում են, իրենց տեղը երբեք չեն զիջի, ուզում են Նոբելյան մրցանակ լինի եկողով, ուզում են աշխարհի ով ուզում են լինի։ Իրենք երբեք չեն համաձայնվի, որ իրենք ունեն ցածր մակարդակ եւ ինչ որ Նոբելյան մրցանակակիր իրենցից բարձր մակարդակ ունի։ Իրենք դրան չեն համաձայնվի, դատի դտան եւ այլն այլն։ Դա կսկսի ուրիշ խնդրեմ։ Ահա։ Բացի դրանից ռեկտորատը, նախարարություն, քաղաքական բաները կմտնեն, կխառնվեն, ասեն ոնց, բա մենք մեր այս բաները, բա մենք այդքան բան չկանք, որ պետք է Նոբելյան մրցանակակիրը կամ այս դաս սովորացնի։ Կսկսվի արդեն այդ ուղությամբ հոսանք, ազգային ինչ որ բաներ կսկսեն ավելացնել, հոտեր ինչ որ բաներ տա։ Մի խոսքով ավելի լուրջ խնդիրի հետ մենք գործ ունենք, ինձ թվում է, որ ես կարծում եմ, որ դա տենց հեշտ լուծվելու է, որովհետև ես ինքս քանի անգամ պատրաստակամություն եմ հայտնել, որ ես կհավաքեմ խոշոր մասնագետներ ֆիզիկայի բնագավառում, աստղաֆիզիկայի բնագավառում, մեր համասարանում դասախոսական կուրսերը տալու համար։ Բայց ես տեսա, որ դրան չկա արձագանք, ու հետո մտածելով, խոսելով մարդկանց հետ, հասկացա, թե ինչի դրան արձագանք չկա։ Որովհետև դրան լուրջ բաներ դրան դեմ են կանգնում։ Հասկանում եք, ու դրա լուծումը ես ճիշտն ասած չգիտեմ, ինչպես դա պետք կարծի, դա շատ շատ բարդ բան է, դա լուծելը։ Ու երկրորդ բաժմանը, որ էլի ես չգիտեմ դրա լուծումը ոնց կլինի, նախարարությունը թե ընդհանրապես մեր կառավարությունը ընդունեցին, որ մեր ուսուցիչների 80%-ից ավելը որակապես պատրաստված չեն իրենց աշխատանքի համար, իրենք պետք է վերա պատրաստում անցնեն եւ այլը եւ այլը։ Եվ որտեղ մեծ հարց է առաջանում, եթե մենք ընդունում ենք ուսուցիչների 80%-ից ավելի որակապես պատրաստ չեն իրենց աշխատանքին, ապա ինչ արժեք ունի իրենց դրած գնահատականները։ Ահա։ Սա եւս հարց է։ Իրենց գնահատական Սա շատ մեծ հարց է, սա շատ մեծ հարց է։ Իրենք ինչ իրավունք ունեն երիտասարդների ապագան որոշեն իրենց գնահատականներով։ Ահա։ Եվ ով է իրավունք կտվել։ Ուսուցիչին, որը մենք ընդունում ենք, որին քիչ անցել, որակապես այդ բոլոր բաները, որը երևի գումարով դիպլոմներ ստացել են, չեն ստացել եւ այլն եւ այլն, իրենք որոշում են սերնդի ապագան իրենց գնահատականներով։ Բացի նրանից, որ իրենք կարող են դասերը լավ չկարդան կամ կիսատ կարդան եւ այլն, դա ուրիշ խնդիր է, բայց իրենց գնահատականները որոշում են այդ երեխաների ապագան։ Բոլորն են ստեղծում, ինչպես ասում են, ፓստորեն վավեր չեն ըստ էության այդ գնահատականը։ Ըստ էության վավեր։ Ըստ էության վավեր չեն։ Ես լրիվ ձեր հետ համաձայնում եմ, որ վավեր չեն այդ գնահատականները, եւ դա նույնպես մի շատ լուրջ խնդիր է։ Դրան է լուծում կա։ Դրան է լուծում կա։ Շատ արագ լուծումներ կարելի է այդ ամեն ինչին գտնել, բայց դրան այդ ամեն ինչը պետք է քաղաքական կամփ եւ ոչ թե փորձեն մի բանը, որ 10 տեղից փչացած սարկել, այլ նոր լուծումներ, որը, ելի եմ ասում, 21-րդ դարում
թույլ են տալի, թվայնացված շատ ուժեղ պլատֆորմներ կան, online կուրսեր կան, հայերեն լեզվով, հիմա արհեստական ինտելեկտով կրթություն է սկսվել, որը փոխանինում է ցանկացած դասատուի, ցանկացած դասախոսի, ցանկացած ուսուցչի, որը ինդիվիդուալ է հենց կոնկրետ երեխայի համար, կոնկրետ մարդու համար, շատ արագ ձևով իրեն կրթական մակարդակը բարձրացնում է, որովհետև այն ստանդարտ խնդիրները հոգեբանական, ֆինանսական եւ այլն, որովհետեւ մենք միշտ առնչվել ենք դպրոցներում, բաներում, այդ բոլոր խնդիրները վերանում են դրանով։ Եվ մեզ մնում էր ուսուցիչներ, որոնք կարողանան ոգեշնչել, որոնք կարողանան դասարանում պրոյեկտներ կազմակերպել եւ այլ եւ այլը, բայց առօրյա դասերի համար դրա կարիքը տենց չի զգացվի։ Այսինքն ցանկության դեպքում կան բանաձևեր, կան մեթոդներ, կան դպրոցներ աշխարհի տարբեր տեղերում, որ սկսել են այդ մեթոդներով շարժվել, դա կարելի է անել, բայց դրա համար ցանկություն է պետք, դրա համար պետք է հասկանալ։ Հետո Պարոն Իսրայելյան, տեսեք, ոնց որ ասում են, խոսքը խոսք է բերում։ Վրաստանն օրինակ գնաց այն ճանապարհը, որ ուղղակի նոր բուհեր բացեց եւ այնտեղ հրավիրելով դասախոսների դրսից։ Ընդ որում, որքանով գիտեմ, Միացյալ Արաբական Էմիրությունները եւս այդ ճանապարհով անցան, նրանք նույնիսկ ամերիկյան բուհերի ֆիլիալներ բացեցին այնտեղ, հրավիրելով դասախոսներին այնտեղից եւ այդ ճանապարհն են վերցրել։ Ինչ եք կարծում, որքանով հեռանկարային կլինի, որ մենք էլ ինչ որ մասով նաեւ այդ փորձը կիրառենք, մանավանդ ունենք փորձ ամերիկյան համալսարանի, ֆրանսիական համալսարանի, որոնք թվում է արդարացնում են իրենց, բայց այն մասշտաբները չունեն, ամենայն դեպս, որ կարողանան օրինակ ամբողջացնել, ինչ ասեմ, մեր մոտ, ասենք, կրթության մի քանի ուղություններ։ Ձեր կարծիքը սա այդ կապված։ Ես գիտեք, մի 20 տարի առաջ դես այդ հաստատ կհամաձայնվեի, որտեղ այն ժամանակ հենց դա այն էր, ինչ որ պետք էր անել, եւ անում էին, եւ արեցին։ Բայց ոչ հիմա։ Հիմա բարձրորակ դասախոսներ գտնելը շատ դժվար է, իրենց թիմը քչացել, ավելի թանկացել է ամեն ինչը, այդ խնդիրի լոգիստիկը, խնդիրը լուծելը շատ ավելի բարդ է լինելու, շատ ավելի բարդ, շատ ավելի հեշտ, շատ ավելի դյուրին եւ ավելի բան ճիշտ կլինի մենք թվային online platform-ների օգտագործումը, online կուրսեր, online բաներ, որը գնալով մեզ տարածում է գտնում, որովհետեւ դա մի քանի խնդիրներ շատ արագ լուծում է, գիտեք, շատ արագ է լուծում այդ բաները։ Մեզ դա պետք էր շատ, չգիտեմ, կայացակնային ժամանակաշրջանում մեզ պետք էր մեր կրթության համակարգի որակը փոխել ավելի շատ թվային տեխնոլոգիաների, ապագայից արդեն եկող, արդեն հիմա ներկա արհեստական բանականության եւ մեխանիկական կրթության հիմա վրա ելնող կուրսերը, որոնք կայացակնային ձևով աճում են եւ իրենց որակը ես փորձել եմ չափազանց արտակարգը օյակապ ուղակի բաներ են անում, եւ դա սկիզբն է, գիտեք, նա նոր է սկսվում։ Ես պատկերացնում եմ մի քանի տարուց իրենք այն որակն են ունենալու, որ ոչ մի դասախոս երբ իրենց հետ չի կարողանալու մրցել։ Շատ բարձ պատճառները, դրա պատճառը կա, որ չեն կարող իրենց հետ մրցել, պատճառը դրա կա, ու չեն կարողանալու մրցել դասախոսները նման թվային արհեստական բանականության կուրսերի հետ, դասախոսությունների հետ, եւ մենք ինչքան շուտ դրան ասենք, այնքան մենք կշահենք։ Ես շատ ուզում եմ դրան բանանալ։ Եվ մյուս բանը, որ ես կուզեմ նշել, միշտ միջանց դրա մասին եմ ես խոսել, որ պետք չի մտածել, որ մենք ակադեմիական քաղաք սարքելով կամ գիտնականներ աշխատանքը, աշխատավարձը բարձրացնելով միանգամից որակյալ գիտնականներ կունենանք, այնպես չի լինում։ Գիտականի որակը ոչ թե աշխատավարձից է կախված, այլ այն process-ը, որ ինքը պետք է կրթությունով անցներ, ինտեգրվեր գիտության process-ի մեջ եւ այլը։ Մենք ունենք դիսերտացիաներ Հայաստանում, որոնք միջազգային ստանդարտներին բավարարում են։ Այդ շատ մեծ խնդիր։ Մենք մեզ պետք են դիսերտացիաներ տարբեր բնագավառում, թե ինժեներական, թե գիտության, որոնք տպագրվում են միջազգային ամենահայտնի ամսագրերում, եւ այդ պաշտպանողները, նրանք ովքեր դիսերտացիա են պաշտպանել Հայաստանում, կարող են շատ հեշտությամբ արտասահմանում գրավել
այդ կարճաժամկետը պայմանագրել մի քանի տարով համաշխարհային հայտնի համալսարաններում աշխատել ու մի քանի տարի վերադառնալ Հայաստան, լաբորատորիաներ ստեղծել եւ այլ եւ այլ։ Բայց մեզ պետք էր անպայման արագ գալ հենց այդ մակարդակի վրա, որ Հայաստանում պաշտպանված դիսերտացիաները կճանաչվեին որպես շատ որակով։ Այդ դա մենք չունենք դրա համար, որովհետեւ աշխատասական կազմը պետք է շատ բարձր որակի եւ գիտությունների ակադեմիայի հետ էլ կապված գիտական կազմը բարձրորակ բավական հնարավոր չի գիտություն ունենալ 100 լավ գիտնականներով։ Դա չի լինում, դա պետք է լինեն մի քանի 1000 գիտնականներ, որոնց մեջից այդ 100 լավերը ընտրվեն։ Այո։ Եվ այդ մի քանի 1000-ին պետք է ֆինանսավորել, իրենք այտենց ինչ որ բաշխում են, որոնց մի մասը գնում են գալիս է եւ այլ, բայց իրենց մեջ միշտ ստեղծվում են այդ լավերը, ու լավերը կմնան, իրենց լաբորատորիաները կստեղծեն եւ այլ եւ այլ։ Բայց գիտեք, մենք կտրվածք ենք ունեցել 30 տարի։ Այո։ Եվ այդ կտրվածքը հիմա շատ վատ ձևով անդրադարձել է Հայաստանի վրա, ու եթե այդ նոր մեթոդները մենք չստեղծենք դասախոսներ, դասախոսություններ անել համալսարանում, ուսուցիչների կազմը եւ այլ այդ ամենի չի համար, մենք չենք կարողանա այս խորոչից դուրս գալ, գիտեք։ Ոչ մի ակադեմիական քաղաք, ոչ մի սիրուն շենքեր, ոչ մի 3D նկարներ, այնտեղ կանաչապատում, էլեկտրական մեքենաներ, էլեկտրական գլացքներ, դրանք չէ ոլուցել են այդ խնդիրը, հասկանում եք։ Ես միշտ ասել եմ, ես ուզում եմ տեսնեմ այն բանաձևերը, այն ալգորիթմները, որոնք մեզ բերելու են 5 տարում որակյալ ուսանողների, որակյալ դիսերտացիաների, որն այդ բանը, ինչ մեխանիզմով ենք մենք դրան հասնելու, եթե մեխանիզմը չկա, այդ ակադեմիական քաղաք, ռեֆորմներ եւ այլն եւ այլը, կարելի անընդհատ ռեֆորմներ անել, բայց մեզ ոչ թե ռեֆորմներ են պետք, այլ 180 աստիճանով շեղված, շատ արագ, շատ ռիսկային, որտեղ ես միշտ ռիսկայինության մեջ եմ տեսնում նոր բաների հայտ գալը, նոր այս վիճակներից առանց մեծ ռիսկերի գնալու մենք չենք կարող դուրս գալ։ Դա մարդկության փորձն է, 15 հազարավոր տարիներ են մարդու էվոլյուցիայի մեջ է աշխատել, մինչև մարդը մեծ ռիսկերի չի գնացել, կամ մահացել է, կամ դուրս է եկել։ Եվ հիմա ես կասեի, մենք նման վիճակի մեջ ենք, ուղղակի ոչ թե մահանալու, մահանալը այն կլինի, որ ոչ մի բան չանենք։ Այո։ Գիտեք, ինքս այնպես էլ կգնա, այս ռեֆորմներ եւ այլն եւ այլը, ամեն ինչը 10 տարի կտևի, բյուրոկրատական որոշումները 50 տարի են տևում եւ այլ եւ այլը։ Դա չի արվում։ Դենց չի արվում, ներկա աշխարհը շատ արագ զարգացող աշխարհ է, չափազանց արագ զարգացող աշխարհ է։ Նույն նման աշխարհում միայն ստարտափներն են, որ կարողանում են ոտքի կանգնել, որտեղ 24 ժամ աշխատում են, որոշումներ ընդունվում են 2 րոպեում, իրականացվում են 5 րոպեում, եւ տապալվում են 1 ժամում։ Հասկանում եք, եւ նման դինամիկայի մեջ նոր սկսում են ինչ-որ բաներ առաջ գնալ, ճիշտ լինել, սխալ լինել եւ այլն եւ այլն։ Միշտ բյուրոկրատական բաները, որ գալիս են տենց երկար ժամկետ որոշումներից, բաներից, դրանք երբեք չեն հասնում այդ շուկայի պահանջներին, տեխնոլոգիայի գիտության զարգացման պահանջներին, այնտեղ կատաղի մրցույթ կա, շատ կատաղի մրցույթ է գնում։ Եվ մենք ուզում ենք փաստորեն մասնակցենք այդ մրցույթին, պատկերացնում եք փոքր Հայաստանը, որ 30 տարի կորցրել է, ուզում հանկարծ մտնի այնպեսի ամբիցիոզ միջավայր, ինչպես են գիտությունն է, որտեղ շատ քչերին են տեղ տալիս, համասարանները վերցնում են իրենց ձեռը, մեծ պրոյեկտները, մեծ գումարները, մեծ բաշխումը եւ այլ եւ այլը, եւ դրան մենք հաստատ չենք հասնի կրոնական արձաններ կանգնեցնելով Հայաստանում, հաստատ դա մեր ուղությունը չի լինելու, եւ այտենց չգիտեմ, ես գիտեք մի քանի օրինակներ ունեմ, այո, դիտական մեծ քաղաքներ սարքելու, ակադեմիական քաղաքներ, որոնք ոչ մի բանի չբերեցին, դրա փորձը կա Ճապոնիայում, դրա փորձը կա Ֆիլիպիններում, Պանամայում, նույնիսկ Լոնդոնը փորձեց տեխնոլոգիական հաբ ստեղծել, փոքր սիլիկոնային դաշտավայր իրենց մոտ, ու էլի բանի չհասան, պետությունը սկզնական 50 միլիարդ փաունդ գումար դրեց, հետո մասնավոր սեկտորը միացավ իրենց ինվեստիցիաներով, բանարեցին, բայց չկարողացան, տապալվեց պրոյեկտը, մնաց շատ լճացած ինչ-որ բան դրանից, ու նույնը եղավ Ճապոնիայում, երբ որ փորձեցին գիտական քաղաք ստեղծել ճապոնացիները, ես դրա Ճապոնիայի գիտական քաղաքի անունը
Ցուկուբա կոչվում էր, Ցուկուբա գիտական քաղաք, 60-ական թվականներին էր Ճապոնիան որոշել գիտական քաղաք դել ստեղծել, նույն են ակադեմիական քաղաքի ձեա, որը մենք ունենք, և մինչև այսօր 6 միլիարդ դոլար գումար է ներդրել Ճապոնիան դրա մեջ, ու չհասան այն արդյունքի, որոնք իրենք էին ուզում։ Իրենք ուզում էին դասարկել միջազգային գիտական կենտրոն, որտեղ կան բոլոր գիտնականները, որտեղ աշխատել լինի շատ մեծ պատիվ, և այլ և այլ, և դրան չհասան։ Ինչի չհասան, շատ տարբեր պատճառներով, ու ես կուզեի մեր կառավարությունը մի հատ լավ հետազոտեին այդ պատճառները, և նաև հետազոտեին ինչու գիտելիքի քաղաքը Պանամային, որ 2009 թվին ստեղծվեց 500 միլիոն դոլար ներդրումով Պանամայի կառավարության կողմից, որը լինի կրթության և գիտելիքի ակադեմիական քաղաք, նույնպես տավալվեց, այսինքն էլի մնաց ազգային բանի որակի վրա, ամբիցիաները շատ մեծ էին, մեծ ներդրումներ էին, որ սա ենք անելու, նա ենք անելու, բայց էլի չկարողացան, հասկանում եք, սպասումները չարդարացվեցին, սպասումները բացարձակապես չարդարացվեցին, և ուրիշ օրինակներ էլ կան, ուրիշ բազմաթիվ օրինակներ կան, կարող եմ բերել օրինակ Հնդկաստանը, ունի գիտության քաղաք, որը 97 թվականին սկսեցին, Հնդկաստանի գիտության քաղաքը 25 միլիոն կառավարությունը ներդրեց, 25 միլիոն, և պրոյեկտը էլի առաջ չգնաց, մնաց, լճացավ, իրեն նպատակին չհասավ ու տարբեր էլի պատճառներով, այսինքն միջազգային նման օրինակներ բավական կան, գիտեք, կան նման օրինակներ, և ես չէի ուզի, որ Հայաստանն էլ այդ վատ օրինակների մեջ լիներ, առանց հետազոտելու լրջորեն, թե ինչու այդ պրոյեկտները առաջ չգնացին, ինչու չստացվեց, ինչ պատճառներ կային, և մենակ սիրուն շենքեր սարքելով, նա մնավանդ հետո ուժով մարդկանց հանել, տանել այդ բաները, դա մի չարես մի բան է, որ այդ երկրներից ոչ մեկ չի արել, ոչ մի երկրում իրենց քաղաքներից, ինստիտուտներին կամ համասաներին ուժով չեն հանել տեղափոխել մի տեղից մյուս տեղը, դա այն է, որ մենք են ուզում անել, Հայաստանում փորը շատ սխալ կլինի, դա էլ մի հատ ուրիշ պրոբլեմ կստեղծի, բացի նրանից, որ արդեն ակադեմիական քաղաքը պետք է նաև հասկանալ, թե ովքեր են աշխատելու, եթե հիմա ընդհանրապես 3000 գիտնական կա Հայաստանում, որոնց թիվը գնալով պակասում է, հետաքրքրություն չկա գիտություն, ում համար ենք սարքում ակադեմիական քաղաք, առանց ունենալու այդ իմաստ ալգորիթմերն ու ծրագրերը, դա էլ ուրիշ խնդիր էր, ու տենց իմ կարծիքն է, միայն իմ կարծիքն է։ Իսկ ինչ դրական օրինակներ էլ կան, որոնց դուք բերեցիք չստացված օրինակները, որոնք շատ կարևոր են և ուշագրավ, որոնք բավականին զարգացած և գիտության այսպես պատկառելի պատմություն ունեցող երկրների և նվաճում ունեցող երկրների մոտ, բայց կասկած չունեմ, որ կան նաև լավ օրինակներ, որոնք արյուն տես ստացվել են։ Գիտեմ, մի որը ժամանակ ասում էր, որ իրենց մոտ Հայդելբերգի հաբը ստացվել է, որտեղ բազմաթիվ Մաքս Պլանկ ինստիտուտներ են կուտակվել, բայց ես անձամբ ծանոթ լինելով այդ ինստիտուտներից մի քանիսի տնօրենների հետ, բավական խոսելով, հասկացա, որ դա այդքան էլ այդպես չի, տեղ իրենք շատ խնդիրներ ունեն, ու հիշեցնեմ նաև Սկոլկովոյի պատմությունը, դուք երևի կհիշեք, ինչքան աղմուկով վեց Սկոլկովոն, ես նույնիսկ ներկա եմ եղել Միդվեդևի մամուլի ասուլիսին Սան Ֆրանցիսկոյում, երբ որ ինքը այնտեղ մեծ պարտությամբ հայտարարեց, որ 4 միլիարդ արդեն դոլար պետությունը դրել էր, այնտեղ Վեքսելբերգը, չգիտեմ ովքեր, պատրաստ էին ավելացնել մինչև 100 միլիարդին, ու բոլոր միջայլոց մարդիկ ներկաները մեդիայից տապալեցին, որ գիտեք, ձեր պրոյեկտը ոչ մի դեպքում առաջ չի գնա, և իրենք շատ վիրավորված բան արեցին, թե ինչու պետք է Սկոլկովն առաջ չի գնա, և իրենք գոնեմ ասացին, մի պատճառ կա արդեն, որով ձեր պրոյեկտը առաջ չի գնա, դա այն է, որ ձեր բանկային համակարգը թույլ չի տա հեղուկ գումարների հոսք դեպի երիտասարդ տաղանդներ, համակարգային խնդիր, դա արդեն որ դուք կարողանաք ձեր ստարտափերին կյանքը դուք չեք հեշտացնում, դու ստարտափերը կոռուպցիայից երկրում չեն կարող աշխատել, այո, շատ ուժեղ արգումենտ էր, մենք այդ ժամանակ լսեցինք, մտածում էինք ոնց 100 միլիարդ ներդրում, բայց երկար մտածելուց հետո հասկացանք, որ շատ ճիշտ արգումենտ են բերում, որտեղ
եթե նոր ավարտ համասարանը նոր ավարտած հոյակապ խելացի երկու երիտասարդների բանկը գումար չի տրամադրում առ 10 տարվա տանջելուց եւ չգիտեմ ինչերից հետո շատ արագ մի քանի շաբաթում, ուրեմն այդ համակարգը չի աշխատի։ Իսկ դա հենց այն համակարգն է, որով սիլիկոնային օվիտը ոտքի կանգնեց, որով երիտասարդները Ստենֆորդը ավարտած երկու շաբաթում կարողանում էին կես միլիոն դոլար միանգամից վերցնել ինվեստորներից, գիտեք։ Դա բերես նրան, որ բոլորն էլ գիտեին, որ այդ գումարների 90%-ը կորելու են, բայց գիտեին, որ 10%-ը այդ գումարների 100%-ը պատկվելու են, որտեղ տենց էլ եղավ։ Շատ շնորհակալ եմ, պարոն Իսրայելյան, ձեր այս անչափ արժեքավոր այս դիտարկումները մեր հեռուստադիտողների հետ կիսելու համար։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, ձեզ էլ նորանոր հաջողություններ ձեր գործունեության մեջ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, ձեզ էլ շատ շնորհակալություն։ Շնորհակալ։ Ահա մենք լսեցինք հայտնի գիտնական Գարիկ Իսրայելյանին իր դիտարկումներով կապված ընդհանրապես Հայաստանի գիտության և կրթության հետ, բարձրագույն կրթության հետ կապված, նաև առիթներ խոսակցության այն ինժեներական քաղաքը, որի ամբողջացնելուն ուղղված այսօր կառավարությունը կարևոր որոշում ընդունեց։ Մեզ մնում է միայն բարի և ցանկանալ նաև ուսումնասիրել իհարկե անհրաժեշտ է այս թե հաջողությունների, թե անհաջողությունների փորձը, որը աշխարհում կա։ Կարճ դադարից հետո կվերադառնանք, մնացեք առաջին լրատվականի հետ։